Վլադիմիր Պուտինի եւ Թրամփի միջև հաղորդակցության ոգին բարեկամական է եւ փոխադարձ հարգանքի արժանի՝ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունն է։ Ռուսաստանի եւ ԱՄՆ նախագահների միջև հարաբերությունների ոգին միշտ բարեկամական է, ընկերական ու փոխադարձ հարգանքի արժանի։ Լավրովը հիշեցրել է, որ Անքորիջում համաձայնեցվել են հիմնական սկզբունքները։ Դեռ կան շատ հարցեր, որոնք պահանջում են ավելի մանրամասն քննարկում, նշել է նա։ Իրանի իշխանությունները պատրաստ են երաշխավորել Հորմուզի նեղուցով բոլոր առևտրային նավերի անվտանգ անցումը Միացյալ Նահանգների հետ պատերազմի ավարտից հետո, ըստ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչիի։ Միակ լուծումը ագրեսիվ պատերազմի լիակատար դադարեցումն է, որից հետո մենք կերաշխավորենք յուրաքանչյուր նավի անվտանգ անցումը։ ԱՄՆ նախագահը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները հետաքննում է Իրանի հարավում գտնվող Մինաբի աղջիկների դպրոցի վրա կատարված հարձակումը։ Մենք մի քանի բան ենք հետաքննում եւ դա դրանցից մեկն է։ Արաբական Միացյալ Էմիրությունները մտադիր է 2027-ին գործարկել նոր նավթամուղ, որը թույլ կտա նավթ արտահանել շրջանցելով Հորմուզի նեղուցը։ Աբու Դաբին նշել է, որ խողովակաշարը կկառուցի մինչև Էլ Ֆուջեյրա նավահանգիստ։